Բարև ձեզ, ես Շուշի Մուրադյանն եմ, ես սովորում եմ քվանտ վարժարանի 3-ի 1 դասարանում, ես շատ եմ սիրում կարդալ և ուզում եմ այսօր ներկայացնել իմ փոքրիկ գրադարանը, այնտեղ կան շատ հայերեն գրքեր, ռուսերեն և նաև անգլերեն, ես մի քանի գիրք եմ առանձնացրել և ուզում եմ դրանց մասին այսօր պատմեմ. Առաջինը Թելեփթրիպը շատ հետաքրքիր էր, այնտեղ մարդիկ փոքրանում էին, ոչ թե մեծանում, դակի հրաշք էր ինչ-որ։ Ես կարդացել եմ Ջերոնիմո Ստիլտոնի «Իմ անունն է Ստիլտոն» հեքիաթը, այնտեղ շատ հետաքրքիր բաներ կային, օրինակ Ջերոնիմո Ստիլտոնը այնտեղ ինքը իրեն էր ներկայացնում և նա մուկ էր։ Ես կարծացել եմ Սև ծովայինի արկածները, այնտեղ էլ էին մուկ, սա էլ էր գրել Ջերոնիմո Ստիլտոնը, ես շատ եմ սպասում նրա երկրորդ մասին։ Ես կարծացել եմ Թոմ Գեյթսը, այնտեղ շատ էին նկարները և շատ ծիծաղալու էր այն։ Ես կարծացել եմ 2 մասը, զմրուխտի ամկրատը և կախարդական կոճակները։ Դա այնտեղ մի պուճուրիկ աղջիկ էր, որը պայքարում էր մի հուկի դեմ, որը շատ չար էր։ Ես կարծացել եմ Ֆելոնն ու խելագարների գնացքը, այնտեղ մի կատու էր, որը դարձել էր մարդակատու։ Եվ նա նստել էր մի հատ գնաց, որտեղ բոլորը խառն էին, օրինակ փիղը թևերով էր, խոզը կոտոշներով։ Ես կարծացել եմ Կոնրադը, կարծացել եմ Բալզակը, միշտ են պատմություն։ Ես կարծացել եմ փոքրիկ վհուկը, որտեղ վհուկը 100 տարեկան էր, բայց նա վհուկների համար, շատ փոքր էր նա։ Ես կարծացել եմ Մումի տրոլերը ու մեծ ջրհեղեղը։ Նաև սկսել եմ կարդալ գույնզգույն թագավորությունը։ Այժմ ես կարդում եմ վիշապակարի գաղտնիքը, այն շատ հետաքրքիր է և այնտեղ վիշապի մասին է, որը քար էր և ինչ-որ մի տղա խփեց նրան և քարից դարձավ նա իսկական վիշապ, շատ հետաքրքիր է։ Շնորհակալություն և տեսություն։